Rus desantainer entegakayvel Ghazastanum vorpes khagaghapa ujeri mas, voron nerarume nakhkin khortayin 4 ayl handrapetutyuneri zorker. Ais masin hayitarel e havakakan anvtangutyan paymanagiri kazmakerputyan kartugharutyuna. Ըստ Reuters-i, Հապկի քարտուղարությունը նշել է, որ խաղաղապահների հիմնական խնդիրները լինելու են պետական և ռազմական կարևոր հաստատությունների պաշտպանությունը և Ղազախստանում իրավապահ ուժերին աջակցությունը։ ՌԵԱ Նովոստի գործակալությունը հայտնի է դարձել, որ խաղաղապահ ուժերի ընդհանուր թիվը կկազմի մոտ 2500 մարդ և անհրաժեշտության դեպքում կարող է համալրվել։ Սպասվում է, որ այն կլինի կարճատև առաքելություն, որը կտևի մի քանի օրից մինչև մի քանի շաբաթ։ Հիշեցնենք, որ Ղազախստանում համատարած բողոքի ցույցեր և ոստիկանության հետ բախումներ սկսվեցին այստեղ բարելանյութի գների աճի պատճառով։ Երկրի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը ասել է, որ օգնության խնդրանքով ինքն է դիմել Մոսկվայի կողմից ղեկավարվող նախկին խորհրդային պետությունների ռազմական դաշինքին։ Անկարգությունների համար նա մեղադրել է, մեջբերում եմ օտարերկրյա մարզումներ անցած ահաբեկիչներին։ Մոսկվան հայտարել է, որ խորհրդակցելու է Ղազախստանի և Դաշնակից երկրների ղեկավարների հետ ղազախական, մեջբերում եմ, հակաահաբեկչական գործողություններին աջակցելու շուրջ։ Մոսկվան կրկնել է Տոկաևի պնդումը, որ ապստամբությունը ոգեշնչված է դրսից։ Ոչ Ղազախստանը, ոչ էլ Ռուսաստանը դա հաստատող ապացույցներ չեն ներկայացրել։ Ղազախստանի դիմության առաջնորդի դերով հանդես եկող Մուխտար Աբլյազովը ուրբաթորը հորդորել արեմուտքին ներգրավվել կենտրոնասիական այս հանրապետությունում տեղի ունեցող իրադարձություններում, հայտարելով, որ հակառակ դեպքում Ռուսաստանը Ղազախստանին ծնկի գբերի որպես վերականգնված խորհրդային միության մի մասնիկ։ Եթե ոչ, ապա Ղազախստանը կվերածվի Բելարուսի և Ռուսաստանի նախագահ Պուտինը մեթոդաբար կպարտադրի խորհրդային միության կառուցվածքով մի ընդհանուր պետություն կառուցելու իր ծրագիրը, Փարիզից ասել է Աբլյազովը։ Խարդախության և յուրացումների մեջ Ղազախստանում մեղադրվող բանկի նախկին կառավարիչ Աբլյազովը, որը քաղաքական ապաստան է գտել Ֆրանսիայում, ասում է, թե իր դեմ հարուցված բոլոր մեղադրանքները շինծու են և ունեն քաղաքական դրդապատճառներ։ Նա հայտարել է, որ պատրաստ է բողոքի ակցիաների ուժգնացման դեպքում վերադառնալ Ղազախստան և կազմել ժամանակավոր կառավարություն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։